Ամանորին ընթառաջ, անհավանական, մեծ, շատ մեծ զեղչեր Venus Electronic խանութ սրահներում։ Հայոց աշխարհ, հայոց երկիր, հայոց հող, լայն աշխարհում քո գրկի մեջ մեռնեմ թող։ Դու ժայռակուր մի ամրոց ես հնավանդ, աշտարակներդ արագած ու արարատ։ Թող ես լինեմ աշտարակի տաղավնին, շուքդ մնա ինձ ապավեն հովանի, ուր էլ թրջեմ, ինչ աշխարհ էլ թափարեմ, նորից ետ գամ, քո տանիքում ծվարեմ, ու թե մեռնեմ, քո գրկի մեջ մեռնեմ թող, հայոց աշխարհ, հայոց երկիր, հայոց հող։ Խոսքը տրվում է Արմավիրի մարզպետ Համբարձում Մաթևոսյանին։ Մեծապատիվ Կասպարյանների ընտանիք, մեր եղբայրների սկակիր ընտանիքների անդամներ, խոնարհում եմ ձեր առջև։ Մեծարգո նախագահ, գերաշնորհ հայր, հարգելի համայնքի ղեկավարներ, պատգամավորներ, սիրելի ջանֆիտացիներ։ Մենք բոլորս մեր հերոսներին ճանաչում ենք առանձին, հատուկ եւ յուրովի։ Սակայն մենք բոլորս միանշանակ համակարծիք ենք առնվազն մեկ հարցում, նրանք բոլորը մեծ հայրենասերներ էին։ Անձամբ ես Ռուստամին ճանաչել եմ որպես մեկ մարդու, ով մարզում տեղի ունեցող ցանկացած ողբերգության վերաբերում էր ինչպես իր անձնականը, փորձում էր հասնել առաջինը, փորձում էր օգնել հնարավորության սահմաններում։ Նույն կերպ վերաբերում էր նաև սահմանին կրակված ամեն փամփուշտին եւ ցանկացած ոտնձգության ժամանակ գնում էր առաջնագիծ հայրենիքին ծառայությանը շարունակելու համար։ Խորը վշտով, մեծ ցավով եկել ենք, որպեսզի մեր հարգանքի տուրքը մատուցենք մեր նահատակ հերոսներին, մեր եղբայրներին։ Քանզի նրանք իրոք մեծ ազգի մեծ զավակներ էին, քաջերի համայնքի, քաջերի գյուղի քաջերն էին, մեր անցյալն էին, ներկան եւ ապագան։ Նրանք հայրենիքին տվեցին ամենաթանկը, իրենց կյանքը, իրենց հետևից թողնելով մի մեծ ընտանիք, ընկերներ, հարազատներ, եղբայրներ, որոնք պարտավորվում են շարունակել իրենց գործը, շարունակելու են հայրենիքին ծառայել եւ լինել անմնացորդ, ինչպես նրանց եղբայրներն էին։ Ամենակարևորը, նրանք թողեցին լեգենդար անուն։ Մենք պարտավորվում ենք արիական դաստիարակությամբ գալիք սերունդներին փոխանցել իրենց անունը, իրենց հաղթանակած ոգին, իրենց երազանքները։ Հավերժ հիշատակ, հավերժ փառք ու պատիվ մեր նահատակներին։ Բարձրացրու գլուխդ, զինվոր, բաց արա հոգնած կոպերդ, քո սխրանքն անմահ է, քո անունը մեր սրտերում։ Խոսքը տրվում է Արմավիրի քաղաքապետ Դավիթ Խուդատյանին։ Սիրելի ներկաներ, թույլ տվեք ընթերցել Արմավիրի ավականու րոպեներ առաջ ընդունված որոշումը, որով Ռուստամ Ռաֆիկի Գասպարյանին շնորհվել է Արմավիրի պատվավոր քաղաքացու կոչում։ Ղեկավարվելով տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, հիմք ընդունելով Արմավիր համայնքի ղեկավարի եւ ավականու առաջարկը, բարձր գնահատելով Արցախյան գոյամարտում ունեցած բացառիկ ավանդը, Արմավիր համայնքի ավականին որոշում է Սև Հովազ ջոկատի հրամանատար Ռուստամ Ռաֆիկի Գասպարյանին հետմահու շնորհել Արմավիրի պատվավոր քաղաքացի կոչում։
Սա քաղաքի ավականու եւ անձամբի մանունից հարգանքի եւ երախտիկի խոսք է Ռուստամ Գասպարյանին, ով Արմավիրը համարում էր իր հարազատ քաղաքը եւ արմավիրցիները Ռուստամ Գասպարյանին համարում են իրենց հերոսը, իրենց քաղաքի հերոսը եւ ինձ համար պատիվ է այսօր ներկա գտնվել այս միջոցառմանը եւ արմավիրցիների անունից հանձնել Արմավիր քաղաքի պատվավոր քաղաքացու կոչումը։ Խոսքը տրվում է Սև Հովաս ջոկատի ազատամարտիկ Քաջիկ Ոսկանյանին։ Ողջունում եմ բոլորիդ։ Ես այս օրերի ընթացքում անընդհատ իմ մտքերը փորձել եմ հանձնել թղթին, ես բոլորը չեմ կարդամ այն մասը, որը վերաբերում է անձամբ իմ հրամանատարին։ Այժմ պատմեմ, թե ինչպես է Սև Հովազը Քաջանուն փառքով պատերազմներ մղել ու միշտ հաղթել թշնամուն։ Սև Հովազի առաջնորդ էր Քաջ Ռուստամը Զորապետ, հայրենիքի մեծ նվիրյալ, հայոց փառապանձասպետ։ Երբ որ կռվի ձայն էր լսում զենք ու զրահը կապում, ձայն էր տալիս հովազներին ու ռազմի դաշտ շտապում։ Տարավ բազում հաղթանակներ մեր հայրենի Արցախում, գորշ գայլերի ոհմակն անգամ անունից էր սարսափում։ Շահումյանից մինչև Արաքս նրա ոտքի հետքերով հայոց հաղթած բանակն անցավ ֆիդայական երգերով։ Շատ էր պաշտում հայրենիքը, չէր հանդուրժում դավաճան, հայրենիքի մասին խոսքը միշտ եղել է վճռական, երբ կանչում էր հող հայրենի ուրիշ ձայն նա չէր լսում, իր մայր Հայրաստան երկիրը անձից վեր էր միշտ դասում։ Հայրենիքի օրը Հարսանիքի օրը անգամ երասխում կռիվ տալիս, կանչում էին գետ մեկ ժամով ռազմի դաշտից չէր գալիս։ Վանածովում նավի վրա նա եռագույն ծածանեց, հայ ֆիդայու երգի ներքո ասքյարին պարեցրեց։ Նա հպարտ էր ու բարեգութ, հայոց ասպետին վայել, թրկուհի էր գերի վերցրել, նույնիսկ դեմքին չէր նայել։ Հետ հանձնելիս թուրք եղբայրը, որ եկել էր տաներ տուն, տեսավ քրոջ պայծառ դեմքը, աչքերին չէր հավատում, չոքեց, ասաց. հրամանատար, անկեղծ ապշահար եմ ես, ինչքան ապրեմ հողերեսին, ամբողջ կյանքով պարտք եմ քեզ։ Իմ երգերում, պատումներում կարող եմ խոսել անվերջ, նրա գործած սխրանքներին չկա սկիզբ, չկա վերջ։ Ռուստամի պերես հերոսները մեզ բերեցին հաղթանակ, ունեցանք մենք անկախ երկիր եւ օրինական բանակ, կռվում տարած հաղթանակով հպարտ էինք եւ ուրախ, միթե հիմա այս ամոթը պետք է կուլ տանք գլխակախ, այսքան տարվա մեր տանջանքը կարծես տվեցինք քամուն, մեր պատմական հայրենիքը մենք թողեցինք թշնամուն, մի վերմակի չափ տեղ մնաց, ոտքդ էլ չես կարող փակել, որքան հայի արյուն թափվեց, մենք դա չէինք փափագել։ Նորից բարբարոս թուրքերը կազմել էին հոծ բանակ, Քարվաճարից մինչ հորադիս զորք էր շարվել անքանակ։ Նորից շները զավթեցին մեր երկիրը դարակերտ, նորից պետք է ապագանեն վանք ու տաճար քարակերտ։ Անհավասար պատերազմում մարտնչեցինք արյաբար, հայը այդքան զինվոր չուներ, որքան թուրքը բայրակթար։ Այս անգամ էլ Քաջ Ռուստամը ինչպես եւ միշտ քաջաբար, զորք հավաքեց ու անհապաղ ուղևորվեց Քարվաճար, այնտեղից էլ դեպի Հադրոտ, թուրքը քաղաք էր խուժել, հարկավոր է արագ հասնել, քանի ոչ ոք չէր տուժել։ Առյուծաբար կռիվ տվեց թշնամու դեմ նա զինված, ինչքան նրան կյանք էր տվել երկրի վրա Տեր Աստված։ Սարսափազդու ու չարադավ 15 հոկտեմբեր
ցնցեց կարծես ողջ հայազգին դաժանորը մահաբեր։ Մի արկ պայթեց Ղարաբաղում, ձայնը հասավ Ջանֆիդա, հայր ու որդին կան կրվում երկու հերոս քաչ ֆիդայ, կարծես մի մեծ բեկոր պոկվեց մարմնից ու հեռացավ, ես իմ կյանքում չէի տեսել դեռ այդպիսի դաժան ցավ, ողբում էի, սիրտս թակուն մարմնից մեջ խեղճացած, սև հովազը երկինք ելավ, իսկ ես կարծես ընկացած, ինչ որ մեկը բախտի թասը թույնով լցրեց դառնահամ, բալասանդ ուշ հասավ տեղ, ճամփին եղան առնակամ, դու հեռացար քեզ հետ տարար մեր բոլորի հույսերը, բայց բոլորիս մոտ թողեցիր անմնացորդ քոսերը։ Դու մեզ համար միշտ եղել ես ուղեցից լույս ու փարոս, քո վախճանով դու ծնեցիր ազգիդ համար նոր հերոս, քո վախճանը ողբերգություն բերեց համայն հայազգին, իսկ նոր եկող սերունդը դեռ պիտի խոսի քո մասին։ Դու գնացիր հավերժություն, եկավ որդիդ եւ քեզ հետ, որ հսկի քեզ եւ երկնքում քո թիկնապահն առհավետ, նույնիսկ որ թութ տարար քեզ հետ, ելով կաներ նման բան, անկրկնելի դու քաշ Ռուստամ, մեր օրյա հայր Աբրահամ, հայրենիքին արժանավոր, քո Ռաֆոն էլ քեզ արժան, փառքի ճամփով անցավ կյանքը, ունթատվեց վաղաժամ։ Հայրենիքիդ դու տվեցիր ամենաթանկդ ու կյանքդ, քեզնից հետո թուրքին մնաց Գեղանի դադիվանքը, որ դարերի խորքից եկել քո ձեռքով էր հասել մեզ, առանց կռիվ տվին թուրքին, չպահեցինք պարզապես, էլ չեմ ասում Խարվաճարն ու Մարտակերտի մի հատված, Մարտուն ու կեսն ու Հադրութը, Քաշաթաղը շնացված, մի բան էլ կա, որ հիշելուս արտասունքով եմ լսվում, Շուշվա բարձունքնել է ընկել, երանի քեզ չես լսում, քո երկի պես դու դեռ մանկուց միշտ սիրել ես հաղթություն, դու մնացիր հավերժ հաղթով, դու չտեսար պարտություն, գիտակցաբար դու զոհվեցիր պատերազմում այս դաժան, քո փառապանց մահը արժեր 1000 ծնունդ անարժան, քեզ ուրիշ մահ չեր էլ սազի, սակայն շուտ էր դեռ, դու դեռ պիտի քո ջոկատը ուղղորդեիր մասից լեռ, բայց անվանի դու իմ հերոս, ափսոս հեռացար կյանքից, ընկար ինչպես ծառ հաղթանդամ, քամու ահեղ հորձանքից, քեզ հետ Ղարաբաղն էլ ընկավ, հաշվանդամ է դարձել այն, երանի քեզ որ չտեսար ցավն ու վիշտը Արցախյան, իմ քաջ եղբայր, իմ լավ ընկեր, հավերժ քեզ փառք, անվերջ սեր, պատիվդ միշտ պիտի պահենք եւ քո փառքը հանենք վեր, ավանդապահ ընտանիքիդ հանդեպ խորապես հարգանք, պիտի այսուհետ ուրախանան, քանզի ունեն սփոփանք, քո ծննդյան հենց նույն օրը որդի ծնես քաջորդիդ, Տերը օգնեց, որ դու տեսնես անվանակից հաջորդիդ, գիշեր ցերեկ տիրոջ առաջ ես կաղոթեմ անդադար, որ դրախտի դռներ բացվեն եւ որդուդ եւ քեզ համար, շնորհակալություն։ Այժմ ելույթ կունենա Ջանֆիդայի Էդվարդ Աշտոյանի անվան միջնակարգ դպրոցի աշակերտների փոքրիկ խումբը, բայց մինչ այդ ուզում ենք բեմահարթակ հրավիրել Ռոստամ Գասպարյանի թոռնիկին, փոքրիկ Ռոստամ Գասպարյանին իր փոքրիկ ողջույնը մեզ հղելու համար։ Համեցեք։ Իրանունը հեղանվանը վայել, հայազգի համար մատեր է մղել, սև հովազի պես ցատկեթե չեր հաղթարը եւ ամենակել, պապեց ես տացխրատներն է միշտ նրան ուշ տվել, դերսեք պատմեմ ինչպես է եղել, երբ բաց դաշտի մեջ կռիվ է տվել, թշնամուց եկող գնդակի առջև, մարմինն է բացել, գնդակը վախից ետ է նանջել, այս բան իմացող թշնամին իսկույն գերեր ացել նրա ձեռքերում, տղերն իմ մտքին խոսքերն իմ հոգում, թաղընծալ լինի, որ բնորոշեն քեզ, ավազնից հերոս, ազգի սիրելի, մեր շատ հարգարժան Ռոստամ Գասպարյան։ Շատ շնորհակալություն, ապրեցք ապագա հերոս, շնորհակալություն։ Լսենք մեր սիրելի աշակերտներին։ Ջանֆիդան հերոսների գյուղ է, իր հերոսական անվանն արժանի։ Նրա հերոսական ուղին կերտել են հայրենասեր ջանֆիդացիները, իսկ այսօր էլ այն շարունակվում է
իսկ այսօր էլ այն շարունակվում է նորորյա նվիրյալների հերոսություններով։ Դեռ երեկ Ջանֆիդայի Էդվարդ Դաշտոյանի անվան միջնակարգ դպրոցի փառքի սրահում իրենց հերոս նախնիների եւ ավագ ընկերների հերոսական գործի առաջ խոնարհվող մեր աշակերտները այսօր իրենք են դարձել հերոսներ եւ անմահացել։ Այսօր էլ մենք ենք խոնարհվում ձեր հիշատակի առաջ, մեր հերոս տղաներ։ Եթե ինչ-որ մեկը պարտվեց այս պատերազմում, անկասկած դու չէիր պարտվողը, դու հաղթել ես։ Ռուստամ Ռաֆիկի Գասպարյան ծնվել է 1961 թվականի ապրիլի 11-ին։ Արմավիրի մարզի Ջանֆիդա գյուղում 1978 թվականին ավարտել է Հայրենի գյուղի միջնակարգ դպրոցը։ 1979-ից 81 թվականներին ծառայել է սովետական բանակում։ 1992 թվականին ընդունվել եւ 1996 թվականին ավարտել է Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Արարատ համալսարանի իրավագիտության ֆակուլտետը։ Եղել է լեգենդար Սև Հովազ ջոկատի հրամանատարը։ Մասնակցել է Երասխի, Խնձորեսկի, Կորնիձորի, Շամշադինի, Իջևանի մարտերին։ 1992 թվականին հունիսին մասնակցել է Լաչինի գրավմանը։ Նույն թվականին մասնակցել է Կիչան, Սրխավենտ գյուղերի ազատագրման մարտերին։ 1996 թվականին ծառայել է Ճամբարակում, որպես գնդի հրամանատար։ Ունի գնդապետի զինվորական կոչում։ 2007-ից 2012 թվականներին մեծամասնական ընտրակարգով, իսկ 2012-ից 2017 թվականներին համամասնական ընտրակարգով ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր։ Ամուսնացած էր, ուներ 2 որդի։ Ռուստամ Գասպարյանն իր հայրենանվեր գործունեության համար պետության կողմից պարգևատրվել է արիության համար ՀՀ, արիության համար ԼՂՀ, Վազգեն Սարգսյան, Անդրանիկ Օզանյան, Մարշալ Բաղրամյան, մարտական գործողությունների մասնակից, սպարապետ Վազգեն Սարգսյան եւ բազմաթիվ այլ մեդալներով ու շքանշաններով։ Ռուստամ Ռաֆիկի Գասպարյանը նահատակվել է 2020 թվականի հոկտեմբերի 15-ին Հադրութում, ավագ որդու հետ միասին, Հավերժ Փարք։ Դու հերոս ես, Ռուստամ Գասպարյան, Սև Հովազ ջոկատի երդվյալ հրամանատար, որ չխնայեցիր ոչ միայն քո, այլև քո հերոս որդու կյանքը հանուն հայրենիքի։ Ռաֆայել Ռուստամի Գասպարյան ճակատագրով Ռաֆայել Ռուստամի Գասպարյան ճակատագրով հայերս դատապարտված ենք հերոսանալով կերտել մեր ապագան եւ օրեցօր ավելանում են մերօրյա հերոսները ցավոք հայրենիքի համար զոհաբերելով ամենաթանկը կյանքը Ջանֆիդացի քաջորդի Ռաֆայել Ռուստամի Գասպարյանը ծնվել է 1991 թվականի փետրվարի 16-ին։ 1998 թվականին ընդունվել եւ 2008 թվականին ավարտել է Ջանֆիդայի Էդվարդ Դաշտոյանի անվան միջնակարգ դպրոցը։ Սովորել է Երևանի պետական համալսարանում, ընդունվել եւ ավարտել է Մովսես Խորենացու անվան համալսարանի իրավագիտության ֆակուլտետը։ 2009 թվականին զորակոչվել է հայոց բանակ։ Իր երկրային կարճատև կյանքը հարուստ է հայրենանվեր ծառայության համար ստացված պատվոգրերով եւ շնորհակալագրերով։ 2017 թվականին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի կողմից պարգևատրվել է Մարշալ Բաղրամյան մեդալով։ Ռաֆայելը մասնակցել է նաև ապրիլյան քառորյա պատերազմին եւ արժանացել պատվոգրերի հայրենիքի պաշտպանության ժամանակ
մարտական խնդիրները բարեխղճորեն կատարելու համար։ Ամուսնացած էր, ունի 2 զավակ, դուստր եւ որդի։ Անմահացել է 2020 թվականի հոկտեմբերի 15-ին Հադրութում։ Քո սխրանքն անմահ է, հերոս, դու հավերժ կապրես մեր սրտերում։ Հերոս ես դու, հերոս հայրիկիդ արժանի զավակ Ռաֆայել Գասպարյան, որ զավակներիդ հայր չունենալու գնով անմահացար։ Միհրան Արմենակի Ավդալյան Խիզախ քաջորդից ծնվել է 1993 թվականի փետրվարի 12-ին Արմավիրի մարզի Ջանֆիդա գյուղում։ 2000-2010 թվականներին սովորել եւ ավարտել է Ջանֆիդայի Էդվարդ Դաշտյանի անվան միջնակարգ դպրոցը։ 2011 թվականին զորակոչվել է հայոց բանակ։ Նա ծառայել է Արցախի Հանրապետության Մարտակերտի շրջանի հետախուզական դասակում, որպես ավագ հրաձիգ։ 2012 թվականին ընդունվել է Վազգե Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը։ 2016 թվականին ավարտել է ինստիտուտն ու իր զեկուցագրի համաձայն մեկնել Արցախի Հանրապետության Մատաղիսի զորամաս, ծառայության։ Միհրանը ամուսնացած էր, ունի 2 արու զավակ։ Միհրանի ցանկությամբ կրտսեր որդուն, որ ծնվել է պատերազմի ընթացքում, անվանել է Ռոբերտ, քարերա պատերազմի հերոս Ռոբերտ Աբաջյանի պատվին։ Միհրանն այդպես էլ չհասցրեց տեսնել իր նորածին որդուն։ Մահվանից օրեր առաջ արժանացել է մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանի։ Միհրան Արմենակի Ավդալյանը զոհվել է 2020 թվականի հոկտեմբերի 9-ին Մատաղիսում։ Քո սխրանքն անմահ է, հերոս, դու հավերժ կապրես մեր սրտերում։ Եվ ինչպես կարող ենք չպարտանալ ավակ լեյտենանտ Միհրան Ավդալյան, որ նորածին որդու չտեսած գնաց իր ձուլվելու անհայտին եւ անմահացար։ Բաղդասար Արմենի Ղարիբյան Բաղդասարը ծնվել է 1997 թվականի հունիսի 12-ին Արմավիրի մարզի Ջանֆիդա գյուղում։ Նախնական կրթությունը ստացել է Ջանֆիդայի Էդվարդ Դաշտոյանի անվան միջնակարգ դպրոցում, որից հետո ուսումը շարունակել է Երևանի Ստեփան Շահումյանի անվան միջնակարգ դպրոցում։ 2015 թվականի հուլիսի 27-ից մինչև 2017 թվականի հուլիսի 30-ը ծառայել է Հայոց ազգային բանակում։ Մասնակցել է 2016 թվականի ապրիլյան պատերազմին։ 2020 թվականի հոկտեմբերի 5-ին կամավոր մեկնել է Արցախ եւ մասնակցել Արցախի պաշտպանության մարտերին։ Նահատակվել է 2020 թվականի հոկտեմբերի 11-ին Ֆիզուլիում։ Քո սխրանքն անմահ է, հերոս, դու հավերժ կապրես մեր սրտերում։ Եվ դու, հերոս Բաղդասար Ղարիբյան, որ մայրիկիդ մխիթարում էիր, որ հպարտանա, քանի որ հերոսածին մայր է։ Նահապետ Ղարիբի Թովմասյան Նահապետը ծնվել է 2000 թվականի դեկտեմբերի 6-ին Արմավիրի մարզի Ջանֆիդա գյուղում։ 2006 թվականին ընդունվել եւ 2018 թվականին ավարտել է Ջանֆիդայի Էդվարդ Դաշտոյանի անվան միջնակարգ դպրոցը։ 2018 թվականին ընդունվել է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի տեղեկատվական համակարգեր ֆակուլտետ անվճար հիմունքներով։ 2019 թվականի հուլիսի 24-ին զորակոչվել է հայկական բանակ։ 2020 թվականի հոկտեմբերի 20-ին հերոսաբար զոհվել է Իշխանաձորի մարտերում։ Նահապետ Թոմասյանի մղած հերոսական մարտերը եւ գիտակցված մահվան գնալու կամքը հայրենասիրության բացառիկ դասեր են ապրողներիս համար։ Քո սխրանքն անմահ է, հերոս, դու հավերժ կապրես մեր սրտերում։ Անկասկած բացառիկ է իր քո տեսակով, մեր փոքրամարմին հերոս Նահապետ Թովմասյան։ Քո չապրած գարուններով
սակայն հավերժի ճամփոր դարձար, երկնային քո ճախրը նվիրելով հայի անամփ երկնքին։ Ջանֆիդան իր նահատակված հերոսների կողքին ունի ևս երկու քաջորդի, որոնց ճակատագիրը դեռևս անհայտ է։ Աստծո կամքով թող կատարվի այդ հրաշքը, եւ ողջ եւ առողջ վերադառնան մեր հերոսները, Արգիշտի Սուրիկի Շիրինյանը եւ Ջոն Ջանիբեկի Հունանյանը։ Դու անմահ ես, հերոս, չնայած մենք ձեզ սպասում էինք որպես կենդանի լեգենդներ, բայց դուք մեզ հետ եք եւ մեր մեջ, ձեր սխրանքն անմահ է։ Հերոս, դու անցար քո կյանքի ուղին, այժմ քո փառքը կապրի աշխարհում, կապրի քո վսեմ ազնուրած հոգին Սուրբ Հայրենիքի թզոր երգերում, կապրի քո գործը, գործ հերոսական, որ ազատություն պարգևեց նորան։ Քանի քո ազգը ապրում է ազատ, կենդանի կմնաս դու նրա սրտում։ Դու ընկար, բայց քո արյունն անարատ կհոսե դարձյալ մեր երակներում, եւ քո գործերի փառահեղ դափնին միշտ ուժ ու եռանդ կտա քո ազգին։ Կռվի փոթորկում, անունդ հիշելով, սարսափ կձգենք թշնամու սրտում։ Հերոսիդ մահը կերքեն մեծ փառքով, մեր մատաղկույս սերն իրենց երգերում։ Եվ դու չես լսի երբեք լացի ձայն, լացը կանարգի է քո սուրբ գերեզման։ Շնորհակալություն Դաշտոյանի անվան դպրոցի մեր սիրելի աշակերտներին եւ տնօրեն բարոն Սրեյանին։ Սիրելի ներկաներ, ուզում եմ աշակերտների խոսքից հետո նաեւ պաշտոնապես ներկայացնել, որ Ռաֆայել Ռուստամի Գասպարյանը, Նահապետ Ղարիբի Թովմասյանը, Բաղդասար Արմենի Ղարիբյանը պարգևատրվել են Պաշտպանության նախարարության կողմից, պարգևները նրանց կհանձնվեն մոտակա ժամանակներում։ Իսկ այժմ խոսքը տրվում է Ջանֆիդայի համայնքապետ Կամսար Ղորղանյանին։ Մեծարգո պարոն նախագահ, հարգելի պարոն մարզպետ, գերաշնորհ հայր, մարտական ընկերներ, պարոնայք գեներալներ, սիրելի զոհված ազատամարտիկի ծնողներ, քույրեր, հարազատներ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Ես իմ երախտագիտության խոսքն եմ ուզում հայտնել պարոն նախագահ։ Մեր գյուղը հերոսական գյուղ է եղել։ Շնորհակալություն եմ հայտնում, որ Արցախի հանրապետությունը մեր լեգենդար հրամանատարին պարգևատրեց բարձրագույն կոչման, որի համար շնորհակալություն եմ հայտնում, բայց ճիշտն ասած չեմ կարող ասել։ Սպասում էինք, որ Հայաստանի Հանրապետության հերոսի կոչում պետք է ունենալ մեր հրամանատարը։ Ցավոք սրտի ժամանակը ցույց կտա։ Բոլորիդ սիրելի ջանֆիդացիներ, համայնքի ղեկավարներ, իմ ընկերներ, բոլորիդ շնորհակալություն եմ հայտնում այս մեծ տոնի համար, որ բոլորդ մասնակցեցիք եւ միևնույն ժամանակ մեր անհայտ զինվորների ծնողներին համբերություն եմ ցանկանում Սուրիկին եւ Ջանիկին։ Աստված անի, որ այդ ամենը սուտ դուրս գա ու մենք տեսնենք մեր հերոս տղաներին։ Շնորհակալություն։ Հարգարժան ներկաներ, միջոցառումը նվիրված մեր օրյա հերոսներին Բեկանեմ Շանթեր կոչեմ ապրողած խորագրով հայտարարում է փակված։ Խնդրեմ։
Իմ սուրբ հայրենիք, դու սրտիս մեջ ես։ Դու սրտիս մեջ ես, ոչ լեզվիս վրա։ Իմ սրտի միջից թե սիրտս ճեղքես, դրոշիդ բոցը պիտի հուրհրա։ Չեմ ուզում գորալ իմ սիրո մասին, սակայն իմացիր հայրենիք իմ վե։ Քեզ 100 տեղով խոցեց թշնամին, բայց 1000 տեղով իմ սիրտը խոցվեց։ Ես ամբողջովին քոնն եմ հայրենիք, եւ մոմին եմ անճամփեքիդ վրա, քո սիրո համար, թե մի օր վառվեմ, մոխրաբից անգամ ինձնից չի մնա։